Ոչ չեմ սիրելիներս, մի քիչ աղմուկ է, երևի ինձ լավ չեք լսում։ Ես ինչպես ձեզ խոստացել էի, պետք է գայ Մերի խանութ սրա, այստեղ վլոգ նկարելու։ Երեք ինձ զանգեցին եւ ասացին, որ ունեմ թույլտվություն։ Ես առանց թույլտվության չեմ նկարում եւ ես ստացել եմ այդ թույլտվությունը։ Հիմա կմտնենք միասին Մերի խանութ սրա, կտեսնենք ինչ կա այդտեղ ներսում։ Ինչպես տեսնում եք, գործում է 50% զեղչը։ Ահա, հիմա կմտնեմ սրա եւ այնտեղից կշարունակենք մեր տեսանյութը։ Թե ինձ սիրելիներս, ես մտա ներս, աղջիկներից նորից խնդրեցի եւ վերցեցի թույլտվություն նկարելու, ասեմ, որ հասցեն Կոմիտաս 20 հասցեում է գտնվում Մերի խանութ սրահը, եւ ովքեր չգիտեն, Մերի խանութ սրահը հանդիսանում է Պուպա իտալական ապրանքանիշի օֆիցիալ ներկայացուցիչը, այնպես որ եթե ուզում եք ձեռք բերել օրիգինալ Պուպա ապրանքանիշ, կարող եք գալ Մերի խանութ սրահ, իսկ այստեղ ձեզ ասեմ դիմավորելու են ժպտերես, գեղեցիկ, շատ լավ աղջիկներ, անհատական մոտեցում, բոլորի հարցերին կպատասխանեն։ Սա երևի թե նորույթ է, տեսեք, սպասարկումը շատ բարձր որակի վրա է, ես արդեն համարյա 2 տարի, չէ աղջիկներ, այստեղից օգտվում եմ, 2 տարի, հա, ահա, և հավատարիմ եմ մնացել, չեմ փոխում տեղը, այնպես որ վստահաբար ասում եմ մոտեցեք, տեսեք թե ինչեր կա, տեսեք, զեղչվում են, ինչ արժեն, գները կարող եք ինձ մոտավորապես Ռուզաննա ջան ներկայացնել։ Ահա, արժեքները սկսվում են 37,000 դրամից, ահա, տեսեք, դա փոքր մի իմաստով կոստը, մինչև մոտ 85-95,000-ի սահմաններում, և ինչպես նկատում եք, 30-40% զեղչ գործում է այս պահին։ Ահա, սա նորույթ է Հերմեսի ներից, Հերմեսից թվիլի դերմե ջինջեր տարբերակնա, որը 21 թվականի բույրա, իր մեջ գլխավոր նոտան ինդիգն է հանդիսանում, շատ հետաքրքիր, շատ դուք ինձ տվել էիք փոքրիկ, շատ լավն էր իսկապես։ Հերմեսը արհեստել եք տարբեր ոգ միրերա միշտ թողարկում, սա եվս բացառություն չի։ Տեսնում եք, մեր աղջիկը ինչ լավ բացատրում է, այստեղ ունենք, սա, հա, սա էլ է Հերմես, հա, սա Հերմեսի ստենդն է, ամբողջը, ահա, տեսեք, կարող եք գալ ձեզ համար, ձեր ամուսինների համար, անցած անգամ ասեցի, ոչ այնքան փոքրիկ, տեղը տեղին գեղեցիկ նվերներ անել, ես իմ օծանելիքի գինը մոռացել էի, Ռուզաննա ջան, կհիշեցնես իրական գինը։ Իհարկե, Իսելարանի Մոնֆավի տարբերակն է ձեր ֆրազը, իր արժեքը 88,000 է, 90 մլ, ես 64 էի ասել, զեղչեր, այո, դա բացառիկ զեղչեր, նման զեղչեր եղել, ոչ մի անգամ, սա Լանքոմն է, շատ լավն է Լանքոմը, աղջիկներ ջան, եկեք, իդեպ մեր մասնաճյուղում Լանքոմ բրենդը ներկայացված չէ, կոնկրետ մասնաճյուղում արդեն 2-3 ամիս է, որ եւ խնամքը եւ կոսմետիկան արդեն իսկ ունենք ներկայացված, շատ հիանալի է, տեսեք, այնպես որ կարող եք գալ այստեղ, այնպես հիմա Ռուզաննան ինձ է ներկայացնում, այդպես էլ յուրաքանչյուր հաճախորդին հիանալի մոտեցում, եւ դա շատ կարեւոր է, ժողովուրդ ջան, շատ կարեւոր է, որովհետեւ ուրիշ տեղեր գնում ես, չեմ ասում կոնկրետ Մերի խանութի համար, այլ ուրիշ խանութներ, երբ որ գնում ես, չգիտեմ, մի տեսակ լավ չեն ընդունում, երկրորդ անգամ չես մտնի այդպիսի խանութ, տեսեք, Արմանին շատ լավն է, հատկապեսին։ Մենք ունենք ևս 2 նորություն, MyWay եւ MyWay Intense տարբերակներ են։ Ահա, ահա։ Ոսկե այդ 2 տարբերակների մասին է։ Տեսեք, սիրելիներս։ Տեսնում եք ինչ լավ բաներ կա, առհասարակ ուծանելիքը լավ բան է։ Կարող են նույնիսկ շպարտ չունենաս, բայց մի հատ լավ ուծանելիք վրա
թողես ու դուրս գաս, սենց լավ բան տպավորություն ես թողնում, էլի խնամված։ Տեսեք, սա Արմանին է էլի, Ջիո։ Ջիո, յու և կոտ շարք է։ Տեսեք, տեսեք ինչ լավ։ Եվ տեսեք, բոլորը զեղչվում են։ Ուզում եմ, որ դուք ուշադրությունը ձեր հրավիրեք զեղչերի վրա։ Սա էլ իմ իմն է, իմ սերը, որ ես գտանցյալ տարի իմն են այս տարի ինձ հաջողվեց նրան մեր տուն տանել։ Իսկապես, երեխիկ ջան, իսկապես, այնպես, որ եկեք, հիմա սա մեծն է էլի, մեծ տարբեր, չէ, սա փոքրն է, այստեղ 50, մեծը չկա, ես իրան մեր տուն հարս տարա, տեսնում եք, հերթով ցույց տամ, որպեսի ձեզ համար պարզու հասկանալի լինի, ձեր տարբերակը գա, գտնեք ձեր տարբերակը, ձեր բույրը։ Կարծեմ ես մի անգամ կարդացել եմ, որ որպիսի բույրը բավական երկար մնա մարդու մաշկին, պետք է օգտագործել վազելին։ Ասում են, այդ տեղի վրա վազելին եք անում, հետո օծանելիքը ցողում է։ Այդպես են ասում, որ ինքը երկար է պահպանվում։ Կայունության առումով ասում են, որ ավելի կայուն է դեպես։ Չնայած կային բրենդներ կամ բույրեր, որոնք ես գիտեմ, որ որտև ես ունեցել եմ շատ լավ բրենդներ, բայց չի մնում ինձ վրա։ Տեսեք, ողջիկ միջան ես տեսեք, ձեր ամուսինների համար կարող եք գա, լավ շատ հետաքրքիր էստեղ, սենց փոքրիկ օծանելիքի պայուսակներ կան, տեսեք, արժեքը 13,600 դրամ, ահա, և 20% էլ, տեսեք, տեսեք, խնդրեմ, սա էլ է շատ լավը, ամուսինս չհամաձայնվեց, ես ուզում է իրեն նվիրել, ինքը չհամաձայնվեց, սա 50% է զեղչ, տեսեք, իր գինը, 24,350, և հանում եք 50%, 12, հա, 100, հա, 300 դրամ, տեսակ, այսպես կեղեցիկ տարբերակներ կան, այստեղ էլ կան, տեսեք, շատ մեծ է խանութը, աղջիկներ ճան, հաստատ կգտնեք ձեզ հարմար, եթե ոչ օծանելիքի մեջ, ապա պարֆյումների մեջ, այդ շպարի պարագաների մեջ հաստատ, կոսմետիկայի, այս ասում եմ, սպասարկում է այստեղ շատ լավն է, կարող եք մոտենալ, չեք փոշմանի, ես ամեն խանութ չեմ գնում և ամեն տեղից չեմ օգտվում, չնայած իմ թեթև բնավորությանը, բայց սիրում եմ լավ վերաբերմունք, չգիտեմ, եթե ինձ մի բան դուր չի գալիս, ես էլ ունեմ իմ պոզեր պոչերը, էլ չեմ գնա, այսպես, հիմա անցնեմ հաջորդ կողմ, տեսեք, դու ներկայացրու Ռուզաննա ջան, ես չգիտեմ սրանք, վերևում ներկայացված է մեզ մոտ դիադեմը, բնական հիմքի վրա է ամբողջովին, ներքևում գալիս է արդեն մեզ մոտ Լանքոմը, Լանքոմի խնամք, ինչպես ասեցի, չունեինք ես մասնաճյուղում, բայց արդեն իսկ ունենք, ամբողջական խնամքը ցուցադրված է, դեմքի, ինչպես նաև, մակրող միջոցները, մասկաներ, նաև
որոնք ամանորյա շատ լավ պարծում են վերային տարբերակներ են։ Շատ, նոքսո, ես շատ կուզեի։ Իրականում դա յոգ գործոցներից մեկն է լանքոմ, իժի շատքը, այո։ Տեսնում եք, ես չգիտեի, և ինչ արժես մեր հրաշքը։ Արժեքը 59,200 է և 20% նույնպես աղջվում է սպահին, ամբողջական դեմքի խնամքն է, ուրեմն տարիքային և ոչ տարիքայինը, երկուսը մեկում։ Գիտեք միշտ աչքերի շուրջով դեմքի խնամքով գիշերային ցերեկային։ Տեսեք, հիանալի է, և ինքը բավական երկար են իրենք։ Այո, ես ձեզ ասեմ, որ հավաքած տարբերակները շատ ավելի ձեռնտու են հաճախորդներին, ինչի համար, որովհետև մի պրոդուկտը, եթե մյուսի հետ ներկայացված է, բրենդը ուզում է, որ մի քանի տարբերակներին միանգամից հաճախորդը ծանոթանա, փոքրիկ մի տարբերակներով ցուցադրված է հավաքածուի մեջ, ու դրանով իսկ պայմանավորված արժեքը ավելի ցածր է, քան առանձին պրոդուկտի գինը։ Շատ լավ, և հաշվի առնենք, որ ինքը երկար է օգտագործվում, գինը ինքը այդքան էլ մեծ չի, որովհետև շաբաթը մեկ չես գնում դա, գնում ես կես տարին։ Այս տարի շիճուկն է, որը որ ամենամեծ չափն է, դա մոտ 3 ամիս և ավել հավականացնում է օգտագործման համար։ Շատ հիլավում, շատ օգտակար նվերներ են հանդիպում։ Շատ, կարելի է իսկապես մտածել նվերի համար, թեկուզ ձեր մամաներին։ Տեսեք, այստեղ այս ստենդը ես շատ եմ սիրում։ Հավաքածուների ամբողջական տեսականին է ցուցադրված։ Տեսեք, ես ինչ լավնա հողաթափեր են։ Այո։ Հողաթափերի ոտքի խնամքով։ Տեսնում եք, ինչ լավն է։ Անգլիական բրենդ է, հա ինքը։ Բրենդը անգլիական է, այո։ Շատ սիրում են ու շատ լավն են, շատ լավն են, երեխեք ջան, եկեք սիրեք ձեզ, էլի, եկեք սիրենք, մենք կանայք, մեզ սիրենք, հա, հերիքա, ճաշ ու շերեփ, այդ էլ իրա ժամանակն ունի, բայց թե կինը, որ ինքը իրեն սիրեց, ամուսինը հաստատ կնոջը կսիրի, այդ բանաձև է, կյանքի բանաձևն է այդպիսին։ Հիանալի տարբերակներ կան, սա էլ սպիտակովն է, երեխեք ինչքան սիրուն են, ինչքան լովն են, տեսնում եք, սրանք բոլոր այդ անգլիական բրենդներն են, ով տեսեք սա ինչքան լովն է, և որպես պայուսակ հետո կարող ես իրեն օգտագործել, տեսեք սա 23,100 դրամ է, մեջը 3 խնամքի միջոց կա, որդեն որի վրա, որ գները նշված են, դրանք էլ ձեզ ցույց տամ, ահա, տեսեք, սրանից ես գնել եմ, հա, շատ լավն է, շատ ավոկադոն իսկապես հիանալի խոնավեցնող էր, տեսեք, սրանք ինչ բրենդներ են, ռուսական, բրենդը լեհական է, հա, մոռացել եմ, ճիշտ է, և իրենք այդնը շատ այդպես թանկարժեք չեն, տեսեք, 3,800 է, ստեղ 7,000, 7,100, տարբեր, խնդրեմ, տեսեք, սա ընդհանրապես շատ լավ իր որակի համար ինքը շատ լավ գին ունի, ընդեղ վերևում 20% զեղչ, 30, տեսնում եմ, տեսեք, տեսեք, տեսեք ինչ սիրուն են, ձեր աղջիկների համար կարող եք ձեր բերել, եթե ունեք աղջիկներ, արդեն օրիորդիկներ փոքրիկ կամ օրիորդներ, կարող եք ձեր աղջիկների համար, տեսեք, կներն էլ մոտեցնեմ, որպեսի դուք ձեզ հասկանալի լինի, Էվելինը շատ լավն է,
շատ լավ բրենդ է Evelyn-ը։ Տեսակ։ Սա էլ է լավը, Սիբերիկան շատ լավն է։ Տեսեք այսպես։ Սա էլ է Evelyn-ը։ Անվանում է մասլը Էլիքսիրը 81-ում, տեսեք, նաև շամպուն է, տեսա, ինչ լավն է, գներն էլ բավական մատչելի, տեսեք, թե կուզ այսպիսի երկու նվեր վերցնեք, կամ ինքները ձեզ համար, ինչու միայն նվեր, կարող եք ինքները ձեզ ուրախացնել, աշխատում եք ամբողջ օրը, գնահատեք, սիրեք ձեզ, Garnier-ն է այստեղ էլ, սա Farcom նոր բրենդ է երևի, ես չգիտեմ։ Մեր նաչուրալ բրենդն է։ Ահա։ Հունական։ Ահա, ու հունական։ Այո։ Տեսնում եք, հունական կոսմետիկան լավն է, բավական։ Տեսեք, նաև գներին ծանոթացեք, շատ լավ է, հիանալի, և արժեքները, այստեղ յուղն է, տեսեք, յուղի համար բավական ինքը մատչելի գին ունի, տեսեք, այս կողմն էլ կողմ, նա այս նս կողմն էլ թույց կտամ, ող այս օլիվերն էլ ունի գերմանական, այստեղ իր տեսականին, շիկնա, դոլչե կապոնա, ստենդը, Սալվադոր է վերագամը, Սայել է վերագամը, տեսեք, ես վերագամույի բրենդային հենց խանութն եմ մտել Սինգապուրում, աղջիկներ ծնցող էր, դուք միայն պիտի տեսնեք, թե ինչպես էին հակնվել վաճառողներ, դե էր երկիրը կարող է իրեն թույլ տալ, սա Սեշեյդը, գինզա, հո երևի գինզա, չգիտեմ ձայնուս ինչպես է լսվում, բուլգրի, ասեն, որ ես Մոսկվայում աշխատել եմ կոսմետիկայի սրահում, մի քիչ ինձ ծանոթ է, ու այս սրանք շատ լավ տարբերակներ են, այստեղ կա պայուսակը, կլաչները, և իր հետ մեջը ունի կոսմետիկա, գինը 12,000, սա որ 50% զեղչում է, հիմա 20% է զեղչվում, էլի լավ գին է, տեսեք, ու ներսում անպայման տեսեք, այստեղ թարթիչաններ, կեսուրմա է և մատիտ է, սա վամպը շատ լավն է, ես ունեմ այսպիսի տարբերակ նվիրել եմ քույրիկիս, ինքս էլ ունեմ, ո, այսպիսին էլ եմ նվիրել եմ քրոջս աղջկան սա, տեսեք, շատ լավն են աղջիքներ իսկապես, տեսեք ինչ գեղեցիկ նուրբ վարդագույն, հիմա նաև ասեմ արժեքը, ինչ էլ մեծ է, սա տասնը, սա էլ է, նույն գինն է, տեսեք ինչքան լավն է, մեջը ունի շրթունքների փայլ և էլի թարթիչաներ, իդեպ իր վամպը շատ լավն է, տեսեք, ահ
Սա է, տեսեք, հոնքերի մատիտ և իր խոզանակով. Սա էլ արդեն ստվերաներկերն են, տարբեր, սա վամպի երևի ուծանելիքն է, հոնկեղծ չգիտեմ, հա երևի թե ուծանելիքն է, տեսեք այս տարբերակը միրոպը, տեսնում կարող եմ զգուշ, տեսեք այսպիսի հավաքած ու է, արժեքը, չեմ տեսնում արժեքը, բայց շատ լավ, տեսեք տարբերակ է, հիմա պտտվեմ մյուս ստենդներ նկարեմ, ես տեղել ես ցույց տամ, սա Մեսաուդան է, հիշում եք, ես ձեզ ասացի, որ իմ թարթիչաներկը Մեսաուդայից եմ վերցրել, Մեսաուդան է, բացում հնա, տեսեք ինչ լավ պայլով ստվերաներկեր են, շատ լավն են, սա պուտրաներն են էլի պայլով, ամպխոտ տարբեր, հապսուս լույս ընգնում այստեղ, չգիտան ինչպես պահեն, լավ, հիմա սա արդեն պուպան է, տեսեք, սա պուպան է, սա կրեմայիններն են, սրանք սովորական պուտրաներն են, հա ես սրանից էի անցած անգամ ու մոռացել էի, որ իմը սրանից է, հիմա գնել եմ կրեմայինը, ճիշտ ասած շատ սպիտակ է, և ուրեմ կամ ազուն երկերներ ձեզ ծուցտամ ու երևի թե արդեն ավարդը, տեսեք, տեսեք ձեր հավանատկույնը կա, եստեղ սա իմներ, հիշում եք, սրահում հաճախորդ կա, չեմ ուզում բարձր խոսել, տեսեք ինչ ամուշ գույն է, ասեք որ լավ գույն է, ռեժի, սա Maybelline-ն է, սա էլ Maybelline-ն է, տեսեք, չգիտեմ ձեր հավանած համարները, որը որ դուք սիրում եք կա, եստեղ պահեմ դուք տեսեք, եթե կա, կարող եք կա, այդ համարների ծով տեսեք, 50% զեղ չէ, այսպես, սա է լորյալն է, տեսեք, լորյալի թարթիչաներկերը, այստեղ երևի հոնքերի, հոնքերը շտկելու համար, տեսեք, ստեղ 30% զեղ չէ, այս կան է սիրելիս, ամբող ծրահը նկարել եմ ձեզ համար, շնորակալություն աղջիկներին, որ թույլ տվեցին իսկապես ձեզ համար այսպիսի վլոգ նկարել, դե ինչ, այս կանով ավարտեմ, այս գեղեցիկ նոտայի վրա էլ ավարտեմ, դուրս կան, եթե ճանապարհին հետաքրքիր որևէ մի բան կհանդիպեմ, կնկարեմ, եթե ոչ, առայժմ ասում եմ, որ սիրում եմ ձեզ, մնացեք աստով, ձեզ աստվածային ու գեղեցիկ օր, աստուծ օրհնված լինեք, յուրաքանչյուրը սիրելիներս, շնորհակալ եմ, որ ալիքս մեծացնում եք, լավ մնացեք,